Սկսում հերիքա, չի կարելի անվեր չաղալ ներկայանալ, թե որ դու այդ մարդն ես ու այդ չես։ Թաքցնել քո իրական դեմքը, թաքցնել քո ով լինելը, ինչի ով ես։ Ինչի ով եմ ես։ Ով ես չեմ կարող։ Ինչ դատել ասեմ էլ։ Ասա։ Կասես, ով ես։ Ով ես չեմ կարող ասել, դեռ պիտի պարզեմ։ Հերիք է, ապ ես գնում եմ, ու վեր ես գնում։ Թե կասես, որ հարբեցող Տիգրանը քեզ հետ կապ չունի։ Հոսա, պարզապես, ամմակարդակ մեկնա, ով ձևա։